Վիրավորվածությունը ցուցիչ է եւ օգնում է քեզ հասկանալ, անձին օգնում է հասկանալ, թե ինչքան մտերմություն կա հարաբերություններում, ինչքան հուզական կապ կա։ Կարող ես հասկանալ այդ սիրտ-սրտի հարաբերությունը ինչքանով է այստեղ գործում, որովհետև դժվար թե մենք վիրավորվենք այն մարդկանցից, որոնք հուզականորեն մեզ մոտ չեն կանգնած։ Օրինակ իմ կյանքում եղել են դեպքեր, որ երբ որ նույնիսկ ինձանից վիրավորվել են մարդիկ, որ ես զարմացել եմ, օրինակ իմ այս արարքի մեջ ինչ կար, որ դիմացինը վիրավորվեց, հետո անդրադարձել եմ, որ երևի ես իր համար իսկապես հուզականորեն կարևոր տեղ եմ զբաղեցնում, որ այս մարդը ինձանից ուներ այլ ակնկալիքներ եւ նման բան չէր սպասում, որի արդյունքում եղավ փաստորեն վիրավորվածություն։ Եվ այստեղ կարևոր է անդրադառնալ, որ ֆիզիկական մտերմության մասին չի խոսքը, որտեվ ինձ հաճախ ասում են, Անի ջան, ախր 7-8 ժամ մենք ապրում ենք, իրար կողք աշխատում ենք 7-8 ժամ, ինչպես կարող ենք մտերիմ չլինել, դա այսպես անկախ մեզանից անկախ ստացվում է այդ մտերմությունը, բայց ոչ, իմ ասած մտերմությունը դա հուզական կապի մասին է, սիրտ-սրտի հարաբերություն, մարդիկ նույն տանիքի տակ կարող են ապրել տարիներով, բայց հուզական կապ գոյություն չունենա իրանց միջև։ Այսինքն շատ կարևոր է հասկանալ ումից ես դու վիրավորվում եւ ինչու ես վիրավորվում եւ դժվար թե նորից եմ կրկնում, մենք վիրավորվենք մի մարդուց, ով պարզապես ինչ որ հերթական անցորդ է կամ խանութի վաճառող է։